Արևցեր ժողովրդյան, դուք գտնվում եք Ավագյան Բագրատ կանալում, ժողովրդյան մենք հիմա խաղում ենք տանկի, ու ժողովրդյան սիմ թազա ծայտնա, ու ժողովրդյան եսի փոխել եմ Սոնյանի հետ, այքու, ու ժողովրդյան փոխել եմ Սոնյանի հետ, մի հատ մի քյապ եմ փոխել, էլի, նկատի ունեմ ժողովրդյան, Սուպերբոյը, Սուպերբոյը, այդ մի հատիկ մի քյապը, չէ, ստոպ, Սոնյանը ստվեցի, մի քյապ տվեց, մեկ է սայթը, երկուսն էլ առանց մայլ, ես էլ Սոնյանը առանց մայլ, էլի, սիլավ սայթը էլի, խորնետ վրիզ եմ երկուսա, խորնետն էլ դա համերա ֆուլա, յոթա լինում, իսկ ֆրիզն էլ հենց ֆուլա, ու լիքը եմ մեկ ժողջան մեջը. Ժողովուրդյան են մի թյապի մեջ էլ վրիզ եմ իրեքը համայրա համայրա վրիզ եմ իրեք համայրա էլի խանտը M1, M2 անգրիս այսենց ժողովուրդյան մի էս էլ վավշը սայտ չեմ փոխելու, էտի հազարից մեկ քարը տրակի էտի և նենց լավ սայտ լինի Սուպերբոյը նենց լավ սայտ տա, որ դուկատին եմ սամում նենց լավ սայտ տա, որ էս երկուսը տան կամ չգիտեմ աշկիս այդ բանի մեջ Սոնյանի մեջ ժողջան բան կար կաշմարը կար, աշկիս կաշմարը շատ է սիրում, դրա մարա փոխ է, թե չէ, օրը ես կպ, օրը, ժողովրդյան աշկիս կաշմարը շատ է սիրում, դրա մար փոխեց, ու Զևսն էլ կար, էլի լավ կրասկեկան, սրա մեջ է նորում էլ էլի կրասկեկան, մագազին կրասկակա մի հատ, մի հատիկ եմ պչիկով, սենց շարիկը, պչիկը բոգայն, էլ դրա կրասկեքից կան, ժողովուրդյան էդի կա, էս կրասկին կա, էս կրասկին շատ եմ սիրում ժողովուրդեն նրա մեջ է ես ինչ ունիկան կրասկայա, այդքան սիրում չի, բայց էլի բանա ժողովուրդյան սայթով շատ եմ վիդյո նկարելու, որտև էս սայթը բանա փոքր կոչում ա լպելուս է բանալի արմերին այքրու այս կրասկենը կա այս վրից վիկինգ են որ բանը դրեց այդ կրասկենը կա սաշկիս վրից փոխենք երկուսի գարաժն եմ նյոր ես ձեզ ծույս կտան որող մեր լիր հետի սոս բարձր կոչն է ետ այդ կնը բարձր չեմ բայց ենի ժողովուրդ ես որ ասում են նարելով հեշտա կամ որ վրիցով հեշտա ճակերը դարնալ է հեշտը որով առավել որ սարցնում է իսկ ժիգան շիկան էտի շատ լավ նայն ժողովրդյան ես բոյը կպրծնի ես կմտեմ են մի քյապով կշարնակեմ էտի արդեն վիդյան մի քյապի մեջ վավշն արջկա հիչ ամենակ էտ ուսը կնա անիարի գազան էտ դուրա կպոնյան հետ մեր ալքով այտենց արի այտենց պախի չկա չէ կարարա
կարկիս է, միրեք այս վրիս վիկինգը, այս մնը վրիս է, այլի վիկինգը կարող եմ երկուսա, այս ինչ, նա բազավրը, որա, դը, սեց, ավրի մեր աղկրը, առախի կերար, առա, է դուր, ա դուր, Վերջում մերնես վավշը թունկրի Մերի արա Ահը, վերջ Այքո Արի, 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 որը շունչ են անում անում է թմակիցները Ավշիվ թեմ անակ Ապա ժողովորդյան էլ մյուս սայթում կշարնակ ենք վիճան ժողովորդյան ես իման իմ մի կյապով է ուրես ուրես կտու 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 դրանգորա այս ունիկալի կրասկ են չգիտեմ ինչ կանաչ այս հիլակ եծ արը այսա վերջին բանի ինչ յողջան սպանի կան մրզեց վսնում այլի վերջինը տաս ռոպեի էջ է մի ռոպեին կմտնեմ գարաժը ծույց կտեմ է սակի ուր ես հետ հումայա պետը սպասի կանք խպենք են կեզնիցի չետ մեկն ու չխպես ամրից, ենվոր ապրից առա չխպես ասում է առա չխպես, առա չխպես խպում առա այս ինչ սովա այս սովայի ուր ես անա արսն է սուրը ողջ ասը այս տե կութոլ է Ապոպոպ կատակայինք Այս հավ սրանք դժվոր խապան Շարժվ տերից այդ Վերջին Միրոպեին եսի բանդիկամի վատը որնա որես անդել բանդիկամը ժողջան տասրոպեց ավեր չի նկարում Եա բարև մադամ Բոնժող մատա կոմալ տապել դու ոպար Նա չի կարում առախոս այսի վնասերը Այլ ես ին արևնը Սնգիրովի խապում են իրաշ չեմ ժողում Ահը ժողջան Կա մի աստամ գարաշում երբ որ գարաշ մտնեմ այդվախ կամ են մի աստամ ժողովորդյան մտան գարաշ հեսա վրիզը Եոտ հատարոց է շիգը է մեկ տմիս է, մեկ սմուկյա, մեկ մնացոց է մզրով խորնետ եմ է, վասպ է մեկ խորնետ է, մեկ վիկինգ է, մեկ խանտերն էլ եոտ հատարում էլ, այ չէ, ոտ, այ չէ, ես պտի սեղան, դրոն չկա, ես սրանք են, ես վրիզ է մերկուսի բանը, կրասկեքը դ Մենակ եսա նորմալ է, դել գիտեք արդեն ունիկանյան, դրա համար նար չկա, կոմպլիտները չկան, սես էլ սես, շողվուրջան, ակող խտմտանի մի, շողվուրջան լավ այսքաներ եմ վիզյոն, շողվուրջան սրատակ ընդամնը հավակվում եք 15 լայ ստեսյուն,